Բյուրգենշտոկում Վաշինգտոն-Թեհրան բանակցությունների առաջին արդյունքը Հորմուզի նեղուցում է։ Դոնալդ Թրամփը գոհ է նեղուցում արկադրությունից։ Սպիտակ տան ղեկավարը հայտարարել է Հորմուզը լիովին բաց է նավագնացության համար։ Քանի դեռ նրանք մեզ հարգում են, մենք որևէ խնդիր չենք ունենա։ Մենք լիակատար վերահսկում ենք նեղուցը։ Մեր նավատորմը բլոկադայի էր ենթարկել այն, սակայն կարծում եմ շրջափակումն ավելի ազդեցիկ է, քան ռումբեր նետելը։ Բլոկադան կարծես պողպատե պատ լիներ։ Ոչ մի նավ չանցավ։ Եթե մենք ուզենք, կարող ենք վերականգնել արգելափակումը մոտ 15 րոպեում։ Ամերիկյան կողմը պնդում է նեղուցով երթևեկությունը վերադարձել է մինչ ճգնաժամային վիճակին։ Միացյալ Նահանգները 60 օրով կասեցրել է այն պատժամիջոցը, որով տասնամյակներ շարունակ արգելում էին իրանական նավթի եւ նավթամթերքի առևտուրը դոլարով։ Թրամփը գոհ է, սակայն չի մեղմացնում հռետորաբանությունն իրանցիների նկատմամբ։ Միացյալ Նահանգների նախագահը զգուշացրել է, եթե Թեհրանը չկատարի պարտավորությունները, կանի այն, ինչ պետք է։ Թրամփը նաեւ հայտնել է, թե ուր են գնալու իրանական ապասառեցված ակտիվները։ Ապասառեցված գումարները կօգտագործվեն սնունդ գնելու համար եւ այդ սնունդը ձեռք կբերվի բացառապես Միացյալ Նահանգների միջոցով եւ մեր ֆերմերներից։ Եգիպտացորենը, սոյան, այն ամենը, ինչ նրանց անհրաժեշտ է։ Այսպիսով մեր ֆերմերները շատ գոհ ու երջանիկ կլինեն։ Թեպետ կողմերը համաձայնության են եկել, այնուամենայնիվ Վաշինգտոնն էլ, Թեհրանն էլ իրենց պատկերացումներն ունեն յուրաքանչյուր հարցի վերաբերյալ։ Իրանի խորհրդարանի նախագահ գլխավոր բանագնաց Մոհամմադ Բաղեր Ղալիբաֆը խոսել է Հորմուզի կարգավիճակի մասին։ Հորմուզի նեղուցի կառավարումը երբեք չի վերադառնա պատերազմից առաջ եղած վիճակին։ Միջազգային կանոնները կպահպանվեն, սակայն Հորմուզը կկառավարի Իրանը։ Չնայած բանակցում ենք ամերիկացիների հետ, սակայն չենք վստահում հաշվի առնելով նրանց նախկինում կատարած հանցագործությունները, հայտնել է Ղալիբաֆը, հավելելով, որ չեն բանակցում սպառնալիքի տակ։ Նա անդրադարձել է նաև Մերձավոր Արևելքի մեկ այլ սպառնալիքին։ Սիոնիստական ռեժիմը կտրականապես դեմ է բանակցային գործընթացին, քանի որ այս ճանապարհին տեսնում է իր սեփական կործանումը եւ ցանկանում է խափանել բանակցային գործընթացը։ Լիբանանը մնում է մեր կարմիր գիծը։ Բանակցություններում մենք մեխանիզմ ենք մշակել, որով երաշխավորվում է Լիբանանի տարածքային ամբողջականությունն ու ազգային ինքնիշխանությունը։ Իրանի խորհրդարանի նախագահ Մոհամմադ Բաղեր Ղալիբաֆը եւ արտաքին գործերի նախարար Աբբաս Արաղչին մեկնել են Օմանի մայրաքաղաք Մասկատ։ Իրանի պատվիրակության անդամները հանդիպել են Օմանի սուլթանին։ Օրակարգում երկկողմ գործակցության ընդլայնման, ինչպես նաեւ Հորմուզի նեղուցի կառավարման իրանական կարգավորումների ամրապնդման հարցերն են։ Օմանն ու Իրանը մաքսատուրքեր չեն գանձի Հորմուզի նեղուցով անցնելու համար։ Քանի որ Թել Ավիվը բանակցային կողմ չէ, իրեն իրավունք է վերապահում իր ձևակերպմամբ ինքնապաշտպանության նպատակով ազատ գործել։ Իսրայելական բանակի գործողությունների լիակատար ազատության մասին հայտնել է Նեթանյահուն։ Պաշտպանության նախարարի, իմ եւ Իսրայելի պաշտպանության բանակի դիրքորոշումը հստակ է եւ այն չի փոխվել։ Մեր մարտիկները հարավային Լիբանանում ունեն գործողությունների լիակատար ազատություն ցանկացած սպառնալիք կանխելու համար։ Իսրայելի պաշտպանության բանակը որևէ սահմանափակում չունի այս հարցում։ Ես նրանց կողքին եմ։ Ես հաստատակամորեն պնդում եմ, որ մենք կմնանք հարավային Լիբանանում այնքան, որքան անհրաժեշտ է։ Վաշինգտոնում Թել Ավիվ-Բեյրութ բանակցությունների հերթական փուլն է։ Ամերիկյան կողմի տվյալով օրակարգում խաղաղության եւ անվտանգության վերաբերյալ համապարփակ համաձայնագրին հասնելու հարցերն են, որոնք ներառում են թե քաղաքական, թե ռազմական ասպեկտներ։ Միացյալ Նահանգները հայտարարել է հրադադարի մոնիթորինգի մեխանիզմի ստեղծման մասին։ Ամերիկացի պաշտոնյաները նշում են, շփման գծում հարաբերական անդոր է։ Վերջին 24 ժամն առավել հանգիստ է անցել։ Միևնույն ժամանակ երկու կողմն էլ քայլեր են ձեռնարկում սրացումը կանխելու համար։ Իսրայելը նշում է, բանակցություններում դիտարկվում է հարավային Լիբանանի որոշ տարածքների զորքերի խորհրդանշական դուրսբերման հնարավորությունը։ Թեպետ Միացյալ Նահանգներն Իսրայելի սերտ դաշնակիցն է, այնուամենայնիվ Բիբին հայտարարել է Միացյալ Նահանգների ռազմական կախվածությունից ազատվելու եւ սեփական անկախ սպառազինության արտադրություն ստեղծելու անհրաժեշտության մասին։ Մարիկ Օստանյան, Էպիկենտրոն։